Առաջինը Հայաստանում, Nest Կուտակային ամենամեծ համակարգը։ Որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից։ Պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest կարդն անվճար, զանգարելով 060 540 540։ Բարև ձեզ, բարեկամներ, օրը կիրակի է, մենք ողջունում ենք մեր բոլոր հեռուստադիտողներին, այո, դուք չսխալվեցիք, մենք մեր հաղորդումը սկսել ենք բաց երեկոյի տաղավարից, այսօր նախատեսված էր նաև բաց TV-ի տաղավարում ավանդույթի համաձայն ընդունել աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանին, բայց քանի որ տիկին Լուսիան հանգամանքների բերումով քաղաքում չէ, մեր հանդիպումը հետազգվում է ևս մեկ շաբաթ։ Բայց ահա այսօր արդեն մեր տաղավարում մենք հյուրընկալել ենք նույնպես բավականին ներարքիր մի անձնավորության, ում հետ կարծում եմ իսկապես շատ բաց ու թափանցիկ զրույց ենք ունենալու։ Թույլ տվեք ձեզ ներկայացնել մեր հյուրին, ռազմաքաղաքական վերլուծաբան, Շուշիի տեխնոլոգիական համալսարանի դասախոս Սամվել Բեկտաշյանն է մեր ստուդիայում։ Բարև ձեզ, պարոն Բեկտաշյան։ Հարգանքներ ես։ Ուրախ եմ, որ նորից մեզ մոտ եք, և բնական է, որ մենք այսօր պիտի փորձենք խոսել այն վերջին իրադարձությունների մասին, ինչը շատ է հետաքրքրում մեր ունկնդիրներին։ Ցավոք ասացի, որ Շուշիի տեխնոլոգիական համալսարանի դասախոս, բայց տեսակ արդյունքում ինչ ստացվեց և որտեղ է այսօր Շուշին, ինչու ընկավ Շուշին, այդ մասին էլ ես կարծում եմ դուք դեռ կխոսեք։ Մի խոսքով շատ կուզենայի խոսել Ղարաբաղյան անգուցային իրադարձությունների ժամանակաչափի, առաջիկա զարգացումների, մեր տեսլականը այդ մասին, այս թեմայով միգուցե սկսենք մեր զրույցը։ Բարի, նախ բարևի մասին, հայրս հանդիպելուց ասում ենք բարև, մեկ ասում առողջություն, ճապոնացին ասում ոնց ես քրտնում, բարևի փոխարեն, ասենք այդպես է։ Մենք ասում ենք բարև, երկու արև, երկու արև, Անգլիայի աստրոֆիզիկոսները բացահայտեցին, որ արեգակը երկու հատ է, և դա մի 3 տարի առաջ էր, մենք ամեն անգամ հիշեցնում ենք, որ արեգակը երկ է, զույգ է, հենց այնպես չէլ։ Բարև բոլորիս, Համլետ ջան, անկախ ամեն ինչից, մեկ հոգի էլ եթե մնա, մեկ նոյի կերպար, ուրեմն ամեն ինչ կարգին է դեռ, այդքան զովություններ, չարչարանք, բայց նպատակ կա, այդ նպատակին ենք գնում բոլորս, Աստված մեզ տանում է, մնման մենք իր հետ գնանք, էլ համընթաց։ Ձեր տված, քո տված հարցին, ես կուզեի անդրադառնանք արցախյան առաջի պատերազմի զինադադարի և ներկայիս զինադադարի զուգահեռները անցկացնենք։ Այո։ Ինչ տարբերություն 94 թվական, 2016 թվական և 2020 թվական նոյեմբերինի այդ զինադադար կոչվածները, ինչով էին պատճառականությունը և դրանց հետևանքները։ Ցավոք սրտի անբարեխիչ լրատվության կամ ոչ պրոֆեսիոնալ, ոչ արհեստավարժ լրատվության արդյունքում մենք այլ պատկեր ունենք արցախյան ազատամարտի 94 թվականի իրադարձությունների և հետ զարգացումների մասին, որովհետև այդպես են կերակրել լրատվությամբ։ Իրականում մեզ սովորեցրել են, որ Կրեմլն է կանգնեցրել 94 թվականի պատերազմը, այդ Բիշկեկյան համաձայնագրով և այլ և այլ։ Իրականում պատերազմ կանգնեցրել է Անգլիան։ 1994 թվականի, երբ որ Հեյդար Ալիև տեսա, որ կորցնում է պետությունը, պետականություն և պետությունը,
դիմեց անգլացիներին եւ իրենց ընծայեց իր վառելիքի ամբողջ արևտուրը եւ 94 թվական սեպտեմբեր 20-ին կնքվեց պայմանագիր Բաքու Անգլիա British Petroleum-ի հետ եւ այսքան տարիներ այդ օրգանական վառելիքը անգլիաց ամբողջ այդ տնօրինում անգլացիների ձեռքին Գանք 2016 թվականին ինչ կատարվեց 2015 թվականին ուրեմն Պուտինը սկսեց ամենավերջին զենքերը վաճառել Բաքվին Ինչու համար էր վաճառում մեր համար մեր ռազմավարական ընկերը գործընկերը բայց վաճառում է մեր ճշնամուն ասենք հակառակորդին Ինչու մեկ բանի համար մեծ նախնական պայմանագիր ուներ հնդիկների արգենտինացիների հետ որ իր զենքը գործողության մեջ դիտեն այսինքն խնդիր ուներ 30 տարվա քաղաքական պրոբլեմը լուծել իր զենքով եւ մեծ պատվերը ստանալ այդ զենքերի սոնցեպիոկ եւ այլ եւ այլ իդեպ սայնս ասել է Բարձր պաշտոն զբաղեցնող ղեկավար Արցախում ես արյունը սարել էր ասում է այդ ապրիլին մենք այդ մարդուն Պուտինին մեծ վնաս տվինք վնասեցինք ասում եմ ինչ ա եղել ասում է բաժում էր իր զենքերը փորձարկել չեղավ եթե ինձ պատմեն չի հավատ այլի ուրեմն ինչ կատարվեց 124 հոգի այդ մեր երեխեքը 2016-ի որ ամբողջովին այդ հարցերը այլ կերպ լուծեցին այդ մատաղ անես մեր բոլորիս ապրելու համար այդ երեխեքը փոխեց վերաբերում Հայաստանի նկատմամբ այսինքն ինչ էր կատարվում 2015-ին նախ 2015 թվականին ուրեմն զանգում է Սուրեն Գրիգորը պատերազմային ընկերս որ գործիչ կազմակերպիչ առաջի նավատորմի հիմնադիր իդեպ եւ գրող հրաշալի ընկեր մարդ է ասեց Գերմանիայից մեր երրորդ ընկերը զանգել է որը թարգմանել է Թուրքիայի թուրքի Բաքվի թուրքի Եվ վրացիների ներկայացուցիչների փոխհամաձայնությունը ըստ որի Ջավախքով 2000 իգիլի զինվոր պետք է անցնեին Բաքու։ Ասեց առաջ արեք։ Զանգում եմ Արցախի ամենատարածքի պետ Արշավիր Ղարամյանկա, հա։ Ասում է Արշավիր Սուրենի ցենս տվյալ կա էլի։ Բան ձեր կանալներով ստուգեք, առաջ առնենք։ Ես ի՞նչ պատասխան ասեց ասենք անցան հետո ի՞նչ են անել բառացի Շատ հետաքրքիր պատասխան Հա գեներալ հերոսի կողմից հետաքրքիր պատասխան Ստիպված Սուրենին եմ զանգել Իշխանյան Դավիթ ունենք դաշնակցական հրաշալի կերպար անձնավորություն Դավիթին եմ վստահելի այդ իդեպ Զանգեցի Դավիթին, ասի Դավիթ ջան, ասի բոլոր միջոցներով այդ առաջը արեք Մարտիրոսյան Գագիկ ունենք էլի, հրաշալի էլի հայ զինվոր եւ շատ լավն է Գագիկը։ Գագիկին, որը ընկերներ ունի Սահմանապահ Զորքում, Հայաստան-Թուրքիայի, որ իր միջոցներով այդ կանխի եւ Սուրենը իր տեղեկացրի Սուրենը իր հերթին Պետրոսյան Սամվել ունենք Ջավախքում։ Այո։ Հա։ Սա իրենց այդ հայ տղաների միջոցով կարողացան լրատվությամբ աղմուկ անել։ Եվ այդ 2000 հոգին չանցան։ Վրացիները վախեցին ռուսներից, Կրեմլից։ Եվ այդ 2000 հոգին անցան Ղրիմ։ Պայթեցին ամբողջ կոմունիկացիաները, ամլիջ։ Եվ ստիպած այդ 30 կիլոմետրանոց այդ ճանապարհը սարքեցին, հա։ Այդ 2000-ից 500 հոգի անցան Բաքու ամեն դեպքում
Եվ 2016-ի Իլհամի ամբողջ հույսը այդ 500 հոգին էր, որ իրենց մի պատուհան բացի եւ իր այդ ոհմակը լցնի մեր երկիր։ Եվ այդ մեր 124 հոգին դրա առաջը առան, փոխեցին այդ զարգացումները։ Այդ ժամանակ ինչ էր կատարվում 2015-ին հունիսի 15-ին, հունիսի 15-ին Սերժը Լևոն Մնացականյանի ստեղից հանում տանում է պաշտպանության բանակի հրամանատար Արցախ իր համար վստահելի անց, որ այդ ծրագրային ընթացքը ապահովի երաշխավորված։ Հուլիսի 6-ին Բակոին կանչեցին Անգլիա, Բակոին կարոտել էին Անգլիայում, այո, կարոտներն առան, հա, մեկ բանի համար, հավե իրեն ասել են, որ այդտեղ պատերազմ ասկսելու, հանկարծ մեր խողովակները ձեռք չտակ, ես էր, այո, խնդիրը։ Եվ ինքս դրա համար էլ կար, ի դեպ այդ Համուլսարի բանի այդ փայտերից մեկն էլ ինքնա, ասենք ես, Բակո Սահակյանը, իա, ու շատ հետաքրքիր բաներ եք ասում, այո, այո, հենց այնպես չի, գտնում են իրենց համար հարմար կերպար ու իրենց ծրագրերը առաջ են տանում։ 2016-ի պատերազմի ելքից հետո, երբ որ Անգլիան սպասում էր, ով կհաղթի, ոնց, իր համար մեկ է, ով կապրի այդտեղ, կարևորը խողովակներն են, այո, խողովակներն են կարևորը, հաղթելուց հետո, երբ որ պարտվելուց հետո Ադրբեջանը, երբ որ չկարեցա Բաքուից ծրագրեր իրականացնի, Սերժին կանչեցին Անգլիա, ասեցին, ես մեր Արմեն տղուն տանում ես քո մոտ նախագահ, Արմեն Սարգսյանի, այո, Թաթը բռնեց, բերեց Հայաստան, ասեց դու ստեղի նախագահ։ Շատ հետաքրքիր փաստեր եք գտեք, այո, այո, դե դրանք դիտվող փաստեր են, այո, այո, Համլեջան, եւ սարկվեց այս 2018-ից հեղափոխությունը, այո, Շինցու, Շինցու, այսինքն Սերժը ինչու, Սերժը կոմսոմոլա էլ, ինքը լավ է հաշվարկում իր շահը, այսինքն երբ որ Հայաստանի այդ արտաքին պարտքի մայր գումարի տալու տարին էր արդեն, մինչ այդ թալանել լափել է, ինչը, այո, այո, հիմա գլուխ չունի, ինքը նստի փող հավաքի, հիմա էլ հետ վերադարձնի, իրեն ձեռնտու չէր անձնապես արդեն նախագահ լինելը։ Եվ ինքը այդ ընդվզում է ամբողջը սարքեց, հա, ի դեպ երբ որ իրենով նախագական այդ կառավարումը հանվեց, հա, Արմեն Սարգսյանին, այո, նախագական կառավարումը որպես պետության մոդել, այո, այո, նախագական, երբ որ հանվեց, դարձվեց խորհրդարանական, այո, այդ արդեն Կրեմլը իր հետագա զարգացումների համար, որպեսզի Հայաստանին կպցնի իրեն որպես գուբերնիա, հա, թաղամաս, որպեսզի այդ պրեզիդենտ այդ տիտղոսը չխանգարի իրեն, էլի, սրա համար էր արվում, այսինքն այդ խոր ծրագրային ընթացք էր, եւ երկու խոշոր ես, իդեմս Կրեմլի եւ Անգլիայի, ասենք խաղում էին այս ամեն ինչի վրա, եւ եւս մեկ կարևոր ըստիս տեղեկություն, հետո 2018-ի այս գունավոր հեղափոխությունը կգանք, հա, դեն ինչ էր Թավշիա, այսպես ասած, հա, այսինքն 2001 թվականին մինչ այդ ռոբի ժամանակ օրենք ընդունեցին, որ Հայաստանի քաղաքացին, հողատերը կարող է իր հողամասը օտար երկրյա քաղաքացուն վարձակալությամբ տալ 99 տարով։ Եվ ընկերոջս հետ խոսում, զրուցում եմ իր օֆիսում, սեղանին դրված է քարտեզ, նայում եմ այդ ալագյոլեր, որ հիմա թուրքերը հետ են վերցրել, չէ, Քիչերմուջկից վերև, հա, 100-120 հեկտար հողատարածք ունի, ասում եմ այդտեղ ոչ մի կենդանի չի ապրում, ինչի՞ տա պետք, ասաց 99 տարով տվել եմ անգլացիներին, ընկերը ձեր, ընկերը, ասաց իրենք ինձ փողը տալիս են, թե ինչ անում, ինչի հետաքրքրում, հետո հետաքրքրվեցի, որ բոլոր լեռնագագաթները վերցրել են այդ ձևով, եւ ստրատեգիական բարձունքներ են 1, այդ հանածոներով հարուստ են 2, եւ ջրերը,
խմելու ջրեր աշխարհի ամենաթանկ կապիտալը Աստծո տված։ Այսինքն այդ բոլորը հաշվարկել էին, էլի։ Այսինքն կատարվեց Կրեմլյան ազդեցությունից դուրս գալու եւ անգլիական թևի տակ մտնելու process սկսվեց 2018-ին, համբարձր։ Շատ հետաքրքիր գործընթաց։ Այո, անչա, որը չի երևում եւ չի լուսաբանվում եւ ցավոք սրտի սթապ դատողությունների դաշտում դա չկա, այս ինչ ասում եմ։ Սրանք ակնհայտ դիտվող օրինաչափություններ են, էլի։ Եվ Es խնդիրը պատերազմ էս ներկայիս էս սեպտեմբերի սկսած պատերազմը ամեն դեպքում Անգլիան Թուրքիայով կամցամ մտնել and manis Զանգելանի այդ ոսկու հանքերի եւ այդ կերպ նավթամուղը շատ էժան անստում իր վրա Մեղրիով Իրեն համար կարևոր է այդ խողովակը։ Հա, միայն, միայն, այնտեղ կապ չունի ստեղով ապրում եւ այլ։ Այսինքն հաշվարկները, քաղաքական եւ մտածումները ստեղից են գալիս եւ մեծագույն սխալ է կատարվում ըստիս։ Դա իմ ենթադրությունն է, որ մենք հակադրության մեջ ենք դիտում Անգլիա, Ռուսաստան, Ամերիկա։ Խոհանոցը նույն մարդիկ են։ Մեկը Ռուսիան վանտակ հանդես գալիս, այնտեղ Ռուս չես գտնի կառավարությունում խորհրդարանում պետդումայում չես գտնի այսինքն նույն բան Անգլիայում ակատար նույն բան Ամերիկայում եւ այլն այսինքն շատ բարդ բաների մեջ ենք այդ խաղարկումների մեջ մեզ ներկայացնում են հուզական դաշտով հերոսություններ, էսեն, ընթարումներ, արդյունքում ես կոտորում են եւ կատարում է ամենահրեշավոր բանը, որ քաղաքական դիտարկումների մեջ չի երևում, չի դիտարկվում, դիտվում։ Ընդհանրապես քաղաքականության մեջ, եթե Աստծո եւ չարի գործերը չես դիտարկում, չես հաշվի առնում, միշտ սխալվում ես։ Եվ այստեղ կատարումը հետեւյալը։ Անգլիայի թագուհին 2015 թվականին Ելիզավետա Բաբոն, այո, տատիկը հայտարարեց, բա Երանի են մարդկանց, ովքեր մոտալուտ արհավիրքներից ողջ կմնան։ Ինքս եմ լսել։ Թագուն տնային կալանք տվեցին, հետո հայտարարեցին, որ մահացել է։ Հետո մի երկու ամիս հետո սկսեցին ցույց տալ, բայց արգելեցին խոսել։ Այս մարդ կին լինելով մտահոգ էր, այսինքն էս կովիդա, էս պատերազմը, այդ ամբողջը ինքը տեղակեր ծրագրված ընթացքին։ Նախորոք ծրագրված մի գործընթաց։ Այո, գործընթաց։ Թուրքը միջոց ա եղել միշտ այդ խոշոր գործերի տերությունների համար հարմար գործիք է, էլի։ Թուրքը, արաբը, այն անկիշտ արաբը։ Այո, այո, վարսկաններ են։ Վարսկան է, միջոց են այս ամբողջը, բայց իրականում խնդիր դնողը եւ այս ամբողջը հրահրողը բնականաբար այդ խոհանոցի մարդիկ են եւ ամենակարևորը ըստիս ամենամեծ վտանգը, որտեղ մենք ապրում ենք, համլիճը։ Ինչու՞մ է կայանում։ Այդ հանածոները, ճրերը, տեսադեն այդ մի կողմ աշխարհը փլվում է։ Ամբողջ գիտական շրջանակները գուժում են հողանդի ավերածության մասին, համաշխարհային այդ կատակլիզմերի մասին։ Եվ մեծ արագությամբ այդ գործող ուժերը բևեռային, ասենք, մագնիսական դաշտը սկսել է հազարավոր կիլոմետրեր շեղվել բևեռից։ Ուժեղ սկսել է ճոճվել, հաճախականություն կա Շումանի ալիքներ 7-8 տատանումից վարկանում հասել է 45 տատանումի արդեն։ Մոտենում է մեր ցանցի 50 հերցի տատանումների, երկարությունը պայթելու է եւ խոշոր այդ խաղացողները գիտեն, որ Աստված երկու անգամ հայկական բարձավանդակից է մարդ ստեղծել եւ ապրեցրել։ Իրենց խնդիրն է էքստրեմալ վիճակում գալստեղ։ Այո։ Այսինքն սա ամենա ինձ համար
ամենակարևոր եւ ամենավտանգավոր գործոնն է, որը արդեն չի տեղավորվում, որի դեմ սա նշանակում ամբողջ աշխարհի հետ դեմ պատերազմ հայտարարես։ Գիտեք, մինչ աշխարհակաղակական առաջիկա զարգացումների մասին խոսելը, մի ուրախալի լուրի մասին եմ ուզում ձեզ հետ կիսվել։ Դուք տեղյակ եք, որ երեկ Ֆրանսիայի ազգային ժողովը հաստատեց Ֆրանսիայի սենատի որոշումը Արցախի ճանաչման հետ կապված այդ խնդրում, եւ սա մեզ համար ինչ-որ լուրջ ազդակներ չեն արդյոք։ Ես լսում եմ ուշադիր, ուրախացել եմ այդ ֆրանսիացիների բան իմացության, եւ մեր խնդիրը մեզնից լավ տիրապետելու մեր լրատվամիջոցներով այդ հավաք, ստույգ, անկողմնակալ դիտարկումների համար, որ ուրախացա, որ սա դիտվում է որպես ցեղասպանության շարունակություն, եւ այն ինչը Ֆրանսիան առաջ անգամ ցեղասպանություն որպես քրեորեն հետամերժումը, որպես քրեորեն հետապնդելի գաղափար, որպես պատժան, ով մերժի, որ չի եղել ցեղասպանություն։ Բայց հիշեցնեմ մի դիպվածք Սարկոզի նախագահ ժամանակ, Համլետ ջան, էլի խորը իրան սենատը ընդունեց, որ ցեղասպանությունը ճանաչի արդեն, որ որոշումը կա, դա պետքա օրենքը կա, պետքա կյանքի կոչվի, գործադիր մարմնին պետք է տրվի։ Սարկոզին ուղարկեց, ինքը ուղարկեց համանդրական դատարան, որը մերժեց։ Այսինքն էլի երբ որ Սփյուռքի հայությունը թափով սկսեց օգնել Հայաստանին, որպեսզի դրա առաջը առնեն, որ Հայաստանը չզարգանա, միջոցներ չունենա, իրենք Ֆրանսիայում Սփյուռքահայության համար խայց պատրաստեցին։ Եվ համարյա մեկ տարի այդպես խաղացնում էին հայությանը, ամբողջ հայությունը արդեն խնդիր չկա, Ֆրանսիան ընդունեց մեր երկիրը, մեզ են տալիս բան և մեզ մոռացան։ Այսինքն այդ կարգի քաղաքական խաղերի մեզ տալիս են այն, ինչը մեզ քիմքին հաճո է, բայց գործողություն չի կատարվում, Համլետ ջան։ Հիմա ես մտահոգ եմ, որ համանման բան է կատարվելու էլի, որովհետև ակնհայտ անկախ պետականության, անկախ անկախ ես, անկախ չես, երբ որ ցեղասպանություն է կատարվում օրը ցերեկով, կողքդ, և դու համարում ես քաղաքակիրթ աշխարհին մշակույթ տվող պետություն Ֆրանսիան, ու լռում ես հիմա, երբ որ կոտարած ավարտվեց, երբ որ Կրեմլը իր շահերին համապատասխան կանգնեցրեց, հա, դիտմամբ Շուշին տվեց իրենց, որ անընդհատ մենք այդ հանգույցում պրոբլեմ ունենանք, անընդհատ, այսինքն որպեսի այնպիսի վիճակ է բերել, որպեսի այդ խնդիրը բախումների անընդհատ տևական լինեն, այսինքն հստակ լուծում չի տրվել, եւ այդ զիջումը այդտեղից է գալիս։ Լավ, շարունակենք աշխարհակաղակական զարգացումների հետ կապված մեր զրույցը, որովհետև շատ հետաքրքիր արդյունքում մեզ օրեր են սպասում, ես այդպես հասկացա։ Այ ձեր մեկնաբանությունը, ինչ կարող է տեղի ունենալ եւ ինչին մենք պետք է պատրաստ լինենք։ Ըստ իս, Համլետ ջան, նախ մենք պետք է դադարենք ուրիշի օգնությունը հայցելու այս մտածողությունից, որովհետև մեր ներուժը այնքան շատ է, ես բնագիտական ոլորտի ֆիզիկ լինելով, հա, նայում եմ ինչ ռեսուրս ունենք և ինչ կարող ենք անել, հա, մենք կարող ենք շատ արագ այնպեսի բանակ ունենալ, որը ընդհանրապես երևի մի 100 տարի չկարողանան մեզ հասնել աշխարհի հզորները, ու բանակ չէ, գիտատեխնիկական սպառազինության բանակ, որ մարդը չգնա գնդակի դեմ կանգնի, գիտելիքը պայքարի, պատերազմի, որի ամենաթույլ օրինակը կիրառեց Թուրքիան մեր գլխին։ Մենք ի վիճակ ենք, և դա ունենք, և
Եվ գաղափարը, եւ ինչ որտեղ մասնակի կատարված օրինակը ունենք ստեղծած, որը բանի տեղ չեն դնում, ի դեպ։ Բայց մաքուր քաղաքական տեսանկյունից մենք ինչ ռեսուրս ունենք, այն նախորդ եթերում ասվեց, որ միջազգային իրավունքի ընձեռած այդ երկու շատ կարևոր հոդվածները, որպեսզի դրանով աշխարհին չդիմենք, փոխել են, եւ ի դեպ քո նշած խորհրդարանի քննարկման ժամանակ Ֆրանսիայի։ Այո։ Այնտեղ մարդիկ բոլորված են, այդ մի բան ինքնորոշման իրավունքի շուրջ են դատողություններ անում։ Այսինքն իրենք էլ մոլորված են, որովհետև դա թույլ գործոնա էլ, երբ որ ասում ես, մեզ սպանում են, մենք կռիվը դադարեցրինք 94 թվականին, այսինքն մեր ցեղասպանությունը կասեցրինք, իրենց մոտ այդպես չի դրվածքը։ Ես ամենամեծ վտանգներից մեկնա, որ ի սկզբանե ական որպես դրվելա եւ Արցախի հարցը դարձելա միջազգային իրավունքից օգտվելու հնարավորությունից չենք կարող օգտվենք։ Ես հիմա այս պահին ինչ տարբերակամ տեսնում մաքուր քաղաքական պլանում։ Ի վերջո ակնհայտա, որ որտեղ որ հրեական կառավարում կա, որ պետությունում, այդ դրանք ուղղակի անուղղակի մեր թշնամին են ուղիղ իմաստով։ Իրանը, Կորեան հյուսային, Չինաստանը, հա, երևի թե այս Կուբան, որոնք որ դուրս են այդ համակարգից, հա, ին հարկավոր ըստիս հակակշիր որպես այս ամեն ինչի, որովհետև Եվրոպային դիմենք, Ամերիկային դիմենք, Կրեմլին դիմենք, նույն ուժերն են աշխատում, Անգլիան դիմենք, նույն ուժերն են խոհանոցում։ 92 թվականին Լևոնին առաջարկեց Չինաստանը, որ դարձեք սոցիալիստական, մենք ամբողջ էկոնոմիկան, բանակ, ամբողջ պաշտպան, բոլոր հարցերով ձեզ օգնական ուտեր կանգնեք, միայն այդ քայլով։ Հիմա ես կարծում եմ, որ Չինաստանն էլ ներքին այդքան զարգացում ունենալով կազմակերպական պրոբլեմներ ունի։ Մենք ունենք հասարակական այնպիսի կառուցված քրիստոնյա հասարակության, որի արդյունքում ոչ թե սոցիալիստական, սոցիալ-դեմոկրատական, կապիտալիստական, այլ նոր տիպի հասարակություն է, որը կոչվում է էվոլյուցվող հասարակություն, բնաշրջությամբ առաջացող հասարակություն, որը մեղմ բնական օրենքներով զարգացող հանրույթ առաջանում։ Դա պետության նոր տիպի մոդել եւ որը յուրօրինակ սոցիալիզմի մոդել է, բայց հայկական հիմքով, հայ-քրիստոնեական հիմքով, որը հոգեհարազատի Չինաստանին։ Բայց այդ մոդելով առաջարկ անել եւ համագործակցել եւ դաշին կնքել Չինաստանի հետ։ Ի վերջո Աստված մեզ դրել է բոլոր տիպի կրոնական, տնտեսական, աշխարհագրական բոլոր տիպի հակասությունների խաչմերուկում է մեզ դրել։ Այո։ Այսինքն մեզ ասել է կառավարիր այդ խաչմերուկը։ Մենք այդ խաչմերուկի հաճախորդների, հա, այդ երթուղով գնացողների մի մասը դրսում ենք թողել։ Այմա հարկավոր է այս ուղությամ մտածել եւ չնմանվել պետականության մոդելների այն ինչ որ կա, որ դրանք մերը չեն, հեղինակները մերը չեն։ Այս կուսակցական մոդելը ազգի մեջից այդ բացական կերպարներ դուրս հանելու միջոց տեխնոլոգիա է ընդամենը եւ խառնակ պահելու հանրույթ է տանընդհատ։ Հրաժարվել այս կուսակցական մոդելից եւ շատ կարևոր, շատ պարզ բան է կատարվել։ Հասարակությունը ի վերջո այս վերջի 200 ամյակում, հա, բաժանվել է մասնագիտական խմբերի, շերտերի։ Այդժանս բժիշկները իրենց շահը պաշտպանող ներկայացում, պետք է որ ուղարկեն իրենց ներկայացուցիչ խորհրդարան, գյուղացին իր, բանվորը իր, մանկավարժը իր, այսինքն հասարակության այն բոլոր մասնագիտական շերտերը
պետք է իրենց շահը պաշտպանող ներկայացնող անձ ուղարկեն եւ խորհրդանան եւ կառավարություն։ Ինչը չկա։ Ինչը չկա եւ անընդհատ գործող խորհրդարանա ունենալ պետք։ Կարող ասենք Հուշյան Համլետը կրթության ոլորտը 50 տարի գերազանց պաշտպանում ներկայացում է, ինչի՞ է մարդուն հանես ստերից։ Կամ ինչու ամբողջ խորհրդարանը կտրես գլուխ որպես կող տնես, ինչ հանշանակում դաշնակ բժիշկ կամ հանչակ բժիշկ։ Աբսուրդ է, էլի։ Այսինքն եւ խորհրդարանում հայտնվում են բնական հակակշիռներ։ Էս եթե գյուղացին թունակի մի կա չատա գցում, այնտեղ բժիշկը խորհրդարանում հակակշիռ է իրեն։ Եվ այլ, եվ այլ։ Այսինքն այս հասարակության բոլոր սպեկտրը ներկայացնող ներկայացական մարմինն է ուղարկվում ժանրս եւ պետք չի 4 տարին մի անգամ անց փոխել այս անը բնական ընթացքով չի բավարարում պահանջները եւ այստեղ ամենակարևոր բանը համաչափ զարգացում է լինում արդեն իսկ մի ոլորտը չի կարում առաջ ընկնի ասենք ռոբի ժամանակ ինքը հանդես եկավ շինարար հա ամբողջ մնացած ոլորտները սպանվեցին, այդ կապիտալ եկավ, շենքերը կառուցեցին, մեջ մարդ չկա ապրելու, ապրող։ Քարակույտ էր։ Հա, քարակույտ, ապրես, շատ լավ ձևակերպեցի։ Հիմա այս արդյունքում հասարակական զարգացում, սա որպես մոդել պետք է ունենանք եւ ներկայացվի աշխարհին եւ ամենակարևորը եւ ինչու ենք մենք հզոր եւ աստծո ընտրյալ։ Ինչ արել մեր հետ արարիչ այս տարիների ընթացքում մեզ հղկել, մշակել, դարձրելա քրիստոնյան, դարձրելա սիրո հասարակություն, Համլետ ջան։ Դրա համար մենք չենք, մեր մեջ չի տեղավորում մարդ մորթել, մարդ հաճույք ստանալ սպանությունից, այն ինչ որ թուրքն է անում կամ արաբն է անում կամ օտարը, հա։ Այսինքն ինչ է արել։ Մենք ասում ենք քրիստոս եկավ հարություն բերեց։ Ասում ես համ թուրքը կա, համ դու։ Այդ ո՞նց է հարություն բերել։ 354 թվականին Ներսես մեծ կաթողիկոսով արգելվեց մոտամսնությունները։ Վաճական բարեպաշտը բերեց 5-րդ տարի սկզբին ներդրեց Արցախում։ Եվ այդ միակ տղեն, այդ թագավորը սահմանադրություն գրեց այն վաղը։ Եվ 365 եկեղեցի կառուցեց։ Ամեն օրվա համար մեկ եկեղեցի Համլիջ։ Լավ հստակությունը կամ այդ հավատի այդ խորքը։ Եվ ինչ կատարվեց։ Հարություն, մենք ասում ենք 7 պորտ հետո ամուսնանալ, չէ՞։ Մեր ընդունված է մեր։ Այո։ Մենք ամուսնանում ենք 8-րդի հետ, հարակից 8-րդի հետ ամուսնանալը կոչվում հարություն։ Եթե հոգևոր աշխարհի հետ կապված շատ է դարքի դիտարկումներ ունեք, այ ինչպես եք դա տեսնում դրանց ուղղակցումը հոգևոր քաղաքական ոլորտների։ Էլի շատ տեղին ինչպես միշտ հարցեր է տալիս Համլի ջան, մեր զրույցը պիտի երկար տևի, էլի, որովհետև հանրագույն է հաստատ։ Հիմա նայեք, մենք ասում ենք եկեղեցին աշխարհի կառավարման իրավունքի մասնակցելու ու հերո ենք վանել մեզնից։ Իդե պարտադրել են դրսից էլի, որովհետև եկեղեցին, եւ որ նույնը միախառնումա ժողովրդի հետ, հոգեոր հզոր ազգա ստացվում, հա։ Նայեք, եկեղեցին ասում եք առանձին է, իր մոմավաճառությամբ թող ապրի, գլուխը պահի, բան, նսեմացրել, ստորացրել ենք, իդեպ, տնտեսական կարողությունների առումով։ Բայց հիմա նայեք, ասենք ոստիկանությունը 30 քանի հազար անձնակազմ ունի։ Այո։ Աշխարհիկ կառավարման օղակներից մեկը, ուժային որպես, հա, իրավունքի կիրառական իրավունքի կառույցը ինքը որպես այդպիսի։ Բայց ինքը ինչով է զբաղվում։ Շնության դեմ, պորնոգրաֆիան, սպանության դեմ, հա։ Գողության դեմ, հա, հարևանից, հա, դեմ սուտ խոսելու, ասում եք, կեղծ վկայություն, մի տուր, հա, հարևանի ունեցվածքը մի կամեցի, սիր իր հորդ մորդ, որ կյանքի տորեր երկար լինես, բանից պարզվում է, ոստիկանությունը ամբողջովին
10 աստծո 10 պատվիրանների կատարման համար է գոյացել։ Ինքը ու ամենահզոր հոգևոր ծառայության մեջ ոստիկանն է։ Ոչ թե եկեղեցին է կանխում պորնոգության աճը, սպանության աճը, այլ ոստիկանությունը։ Այսինքն ուղիղ հոգևոր ծառայության մեջ են ոստիկանները։ Այլ բանա, որ իրենք առիթ ունենալով, ասենք, իրենք են հանդիսան մի քիչ տոկոս, ասենք, այդ հանցագործությունների պատճառ հենց իրենք են, բայց գաղափարը ինքը ինքնին կա այդ կառույցի, հա, տեղից է գալիս։ Եվ այսինքն մենք, մեր խնդիրն է կեղծ ընկալումները, մի հատ ուղիղ բաց աչքերով օրյալ նայենք, թե էս ով ենք և ինչ ենք անում։ Եվ այն կեղծ ձևակերպումներից դուրս գանք, մի հատ ուղիղ նայենք, թե ով ենք, ինչ ենք, էս ոնց են մեզ երեխուրման խապած պահում դենց։ Ուրեմն, սա էլ անչափ կարևոր է, Համլետ ջան, ինչ արել քրիստոնեությունը։ Հասարակությունը բաժանել է հարազատային խմբերի։ Հար ազատ, այդ բառը շատ արմատ է, անչափ կարևոր է։ Հարակից ազատ, մեր հայերիս համար ազատության առավելագույն միջավայրը մարդկանց խումբն է, որը կոչվում է հարազատություն, որտեղ հրեշտակային հարաբերություններ են, քերուտ աղջկան երբեք որպես կին չես դիտում, երբեք, ասենք, հարազատային հարաբերությունը մենք լավ գիտենք ոնց է, քուրը դա ու վերջ։ Եվ այսինքն դա հրեշտակային անսեռ հարաբերությունների միջավայրը և յուրականչուրից ազատության առավելագույն միջավայրը մարդկանց այդ խումբն է, որտեղ մեզ միայն սիրում են և հարազատության մեջ ծնված հայը, զավակը, մեծանում է սիրո մեջ, լպստում ենք մինչև չափահաս դառնալը։ Այսինքն հայը մեծանում է սիրո մեջ։ Եվ որ հայտնում արդեն չափահաս արտադրա հարաբերությունների մեջ, մեկ էլ տեսնում է ինքը սովոր է, որ իրեն պիտի սիրեն։ Այդ արտադրա հարաբերությունը դրսից ներմուծած են, մեկ էլ սկսում է հակասություններ։ Այսինքն Քրիստոս, որ ասում է, օրենքով չի փրկությունը, սիրով է, ինքը սիրո հասարակությունը ստեղծել է, ջանս։ Եվ թուրքի միջոցով չարը քանդում է հարազատային այդ համայնքային ինստիտուտները, մեր զավակների զողողությունը մի կողմ դրված, քանդուքարապ է արվում այդ սիրո հաստատությունները, սիրո համայնքները։ Գյուղ քանդվեց, մի ահռելի համակարգ քանդվեց, ուրեմն։ Այսինքն էս պատերազմ է քրիստոնեության դեմ, անձի դեմ չի։ Որտե՞ղ ծրվեն, խառնվեն անհատներ ու այդ հարազատ բարեկամային էս համակարգերը քանդվի, այն ինչ որ կատարվում է, Համլետ ջան։ Այո, շատ հետաքրքիր փաստեր եք բերում, շատ հետաքրքիր այսպես մտահղացումներ և ամենակարևորը, դրանք բոլորը չշպարտացին։ Լավ, ինչպիսին եք տեսնում մեր երկրի վաղվա օրը, ինչ երկեր եք տեսնում, որ մենք կարող ենք ի վերջո նորից ստեղծել մեր երազատ երկիրը։ Մեր ուրեմն շատ հետաքրքիր է, որ անկախ նրանից մենք գիտակցում, թե չենք գիտակցում, ես հիմա ինչ ասեցի, սա հենց այնպես չի, ասինք Աստված մեզնով մեզ տանում է, մենք եթե համընթացենք, երջանիկ ենք ընթանում, հակընթացենք, էլի ենք անում Աստծո գործեր, բայց քտնես խփելով, ջարդվելով, դունա ինչ կատարվեց, ասենք եվս մեկ հետաքրի օրնակ բերեմ, որը մեր վիճահարույից, բաղադրիչներից մեկն է մտածողության, չգիտես ոնց որտեղ, բայց ազգանման վրա սկսվեց յան կպչել մեր, յան, որը տարանթերցում է Իսուս արարիչ նազովրեցի, կա ենչի, կա յանա, յան, ասում է դրախտից դեպի արևելք հանվեց կա ենը, կա յանը, և այնտեղ թուր դրեց և հուր, ընդեղ դրելա թուրք և հուր, հրեա, որոնք այդ երկուսն են, որ չեն թողում հետ գնանք Հավետյաց երկիր։ Եվ
Ակարեկային ասում է, բա որ իմանան Ա բիլին, առաջի բիլին, բիլ, բելչի, բիլ, բա Ա բիլ, բիլ Քլինտոն, այդ բիլեր են իրենք, բիլին այլաբանություն այն, ասում է, բա որ իմանան եղբորս սպանել եմ, ինձ կպատժեն, ասում է, գնա, քո ճակատին, իմ կնիքն եմ դնում, որ բոլորը տեսնեն, որ դու իմն ես, այդ յաննա, յաննա, յաննա դրել մեր վրա, և Արևելյան դահուսականության մեջ բոլորս նայել ենք այդ սպորտսմեն լինելով ինքդ, հա, այն ինյան համակարգը որ կա։ Շրջան մեջ ալիքաձև բաժանում, մեկը սև, մեկը սպիտակ։ Կարատեի արևելյան մարտաձևերի այդ խորհրդանիշը որ կա։ Այդ սևի մեջ սպիտակ կետ կա, սպիտակի մեջ սև կետ։ Սևը կոչվում է ին, սպիտակը կոչվում է յան։ Այդ բախման գիծը կոչվում է ցի, ին յան ցի, չինարենով դրանք էներգիաներ են, և դրանք պետք է հավասար լինեն, յանը հոգևոր, ինը նյութական, ինչ կապ ունի մեր հետ այդ ամբողջ, մենք կ-ին, ին, կին, կնոջը բերում ենք Պողոս յան, ազգանունը դնում ենք վրան, ին յան համակարգ ենք ստանում մենք, և որ աշխարհ է գալիս բալի, չէ, ասում ենք, Լորե ցի, Հարաբաղ ցի, Երևան ցի, այդ ցի էներգիայի տեղն ենք ցույց տալիս, որ տեղանքի պտուղը տվյալ անձը, ին յոն ցի համակարգով ենք մենք ապրում, ամլիջիկ, և ես երկու բան, եթե մեկը հոգևոր դաշտը գիտի, ու ուրախ ուրախ տենց ինքը գիտի, ժողովուրդը մեղադրում, ասում է, յանը տարելը, այսինքն մեղադրում է, որ խնդիրը յանը իմանալը չէ, խնդիրը ինի ցի ձուլելն է, այսինքն այդ նյութից հոգևոր վերածելն է, ցին հոգևոր է յանի նման, և հիմա մեր և ռուսների կրեմլի ներողություն, հարաբերությունները, դու լեն դխնայի, լեն ին, ին, ստալ ին, Ելցին, Պուտին, ստեղ Քոչարյան, Սարգսյան, հա, Դեմիրճյան, ինյան համակարգա ստեղծել, ես ինը համեսը լծնում է իր մեջ նյութացնում, մեր խնդիրն է այդ 150 միլիոնին հոգևորացնենք, այդ որ ասեցիր ինչ անենք, չէ։ Այո։ Եվ հետաքրքիր, որ իսպանացի, իտալացի, անգլիացի, ամերիկացի, թուրքցի չի լինում, ռուսցի էլ չի լինում։ Ես շատ հետաքրքիր հասարակություններ եք արում։ Պարոն Բեկտաշյան, մեր ժամանակը վաղուց սպառվել է, բայց քանի որ շատ հետաքրքիր նորից եմ կրկնում, փաստեր եք բերում, հետաքրքիր այդպեսի համադրումներ եք անում, ես կուզենայի, որ առաջիկայում նորից հանդիպեինք, ավանդական սարքեինք մեր հանդիպումները, որովհետև դուք իսկապես ոչ միայն տեղեկացված եք, այլ շատ հետաքրքիր փաստեր կարող եք հաղորդել մեր ունկնդիրներին, ընդունում եք իմ առաջարկը։ Մեծ ուրախությամբ, այս ամբողջը բոլորիս հզորությունը և գանձն է, որ պետք է, սա իմը չի, քոնը չի, բոլորին սա, որի համար մեր տղաները զոհվում են, գիտեն, որ մեջները բան կա, այդ մեջի եղաց այդ հանուն, որի զոհվում ենք, չէ, զոհվեցիները խեք, էլի ենք զոհվել, այս ամբողջը ճանաչելա պետք, ըստ իս ճանաչելուց հետո աշխարհն էլ սրա կարիքը ունի, և հուսով եմ մեր հանդիպումների արդյունք կարողանանք այնպեսի լսարան ձևավորել, որ ես ամբողջը համակարգված դառնա գիտելիք ինքնաճանաչում, և ես ամբողջի հիմքի վրա կառուցենք մեր հետագա քայլերը։ Պայմանավորվեցինք, շնորհակալություն, սիրելի բարեկամներ, այսօր մենք բաց TV-ում հյուրընկալել էինք ռազմաքաղաքական վերլուծաբան, իսկապես մի հրաշալի անձնավորություն Սամվել Բեկտաշյանին, ում հետ ինչպես արդեն ասացի, առաջիկայում ձեզ սպասում են նոր հանդիպումներ, և կարծում եմ կլինեն նաև նոր բացահայտումներ, իսկ այսօր այսքանը, մնացեք լավատես, ցտեսություն։
Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգարելով 060 540 540։